Ամեն տարի ապրիլի 2-ը, հեքիաթասաց Հանս Քրիստիան Անդերսենի ծննդյան օրը, ամբողջ աշխարհը նշում է որպես մանկական գրքի միջազգային օր։ Այն սահմանվել է 1967 թվականին Մանկական գրքի միջազգային խորհրդի կողմից, որն այդ օրը 2 տարին մեկ Հանս Քրիստիան Անդերսենի անվան մրցանակ է հանձնում մանկական գրքերի հեղինակ գրողներին և նկարազարդողներին։ Հանս Քրիստիան Անդերսենը ծնվել է 1805 թվականի ապրիլի 2-ին դանիացի Օդենսե փոքրիկ քաղաքում։ Թեև գրել է բազմաթիվ վեպեր, թատերգություններ, բանաստեղծություններ, բայց համաշխարհային ճանաչման ու հռչակի է արժանացել առաջին հերթին իր հեքիաթների շնորհիվ, որոնք թարգմանվել են ավելի քան 125 լեզուներով։ Նրա հեքիաթները ոգեշնչել են բազմաթիվ հեղինակների, ստեղծելու բալետներ, թատերական երկեր, անիմացիոն և գեղարվեստական կինոնկարներ։ Նրա հեքիաթների փառքը աճում է օր օրի, միևնույն ժամանակ նա իր տաղանդը հաստատել է հրատարակելով նկարներով գիրք առանց նկարների հավաքածուն։ Կոպենհագենի ամենաընդարձակ ու բանուկ հրապարակներից մեկը կոչվել է հենց Հանս Քրիստիան Անդերսենի անունով։ Հանս Քրիստիան Անդերսենի հեքիաթները ընթերցում են աշխարհով մեկ։